հավաճանություններ փորձում եմ չհիշեմ, եթե անգամ եղել են նրանք։ Ընթացքում մարդիկ են հայտնվում մեր կյանքում, որոնք եւ մեզ օգնում են, եւ մեզ խանգարում են, բայց կարծում եմ յուրաքանչյուր ուժեղ մարդու հետևում դժվար անցյալ է։ Ինձ համար տղամարդը առաջին հերթին պետք է լինի կայացած թե գործով, թե տեսակով։ Պատրիոտ վիճակը ավելի շատ դրսի տղաների մեջ եմ տեսնում, քան Հայաստանի հայ տղաների ցավով եմ էլի ասում։ Մարդկանց տեսակներն եմ կարողացել տարբերակել, որը իմ համար շատ կարևոր է։ Հետագա իմ ամուսնանալու հետ կապված իմ աչքը շատ է վախեցած, քանի որ ես տեսնում եմ, որ մեր հայ տղամարդիկ ցավով եմ ասում, կարծես մուսուլմաններ լինեն, ընդունել են իրենց համար բազմակնությունը եւ հարեմ են ստեղծել, որ ռեստորանում դու տարբեր ժամերի իրենց տարբեր կանանց հետ կարող ես տեսնել եւ իրենց կանանց հետ եւ ուրիշ կանանց հետ։ Ես ճակատագրին հավատում եմ, որ իմ ճակատագիրը կարծում եմ այդպեսին չի լինի եւ կհասնեմ ներգործությունը վերևի ուժի շատ եմ ես զգում։ Դե մուսան վերևից է գալիս։ Այո։ Մուսան իվերուստ է։ Բարև ձեզ, Buzz TV-ի եթերում «Չասված խոսքեր» հաղորդաշարն է։ Այսօրվա իմ հյուրը Lucy Art Fashion-ի հիմնադիր, NFT արտիստ եւ Palazzo Gold-ի հիմնադիր Լուսինե Հովհաննիսյանն է։ Ողջույն Լուսինե։ Ողջույն Սարիկ, նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, որ այսօր շատ արտիստիկ միջավայր է ստեղծել այստեղ եւ վստահ եմ շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու։ Գուցե շատերի համար գաղտնիք է կամ շատերը չգիտեն, դու ծնվել եւ մեծացել ես Ջերմուկ համայնքում։ Այո։ Խոսենք քո Ջերմուկ համայնքի տարիների մասին, ինչպես ես անցկացրել մանկությունը, ինչ ջերմ հուշեր ունես այնտեղից։ Կարծում եմ իմ տեսակը այնպեսին է, որ եթե ես չլինեի Ջերմուկում, այսքան եթերային չէի լինի եւ դիզայների մասնագիտություն չէի ընտրի։ Իմ ամբողջ մանկությունը կապված է հենց իմ տատիկի, պապիկի հետ, որոնք ունեին շատ գեղեցիկ գողտրիկ անկյուն, հենց ջրվեժի վերևի հատվածում, որտեղ ես դաս էի անում, նկարում էի եւ այդ ամեն ինչը շատ նպաստել է իմ տեսակին։ Որպես դիզայներ քո տեսակի վրա ազդեցություն է թողել։ Շատ լավ, իսկ ինչ-որ հետաքրքիր պատմություններ, ինչպես էր քո առօրյան, հա, այնտեղ օրինակ Երևանում ավելի ակտիվ էր, ավելի այսպես Երևանից դուրս մարզերում մի տեսակ այդ ակտիվությունը էլի ակտիվ է, բայց արդեն քաղաքային, հա, ակտիվությունը չունի։ Ինչպես էր լրացնում քո ազատ ժամանակը այնտեղ։ Որպես տուրիստական քաղաք մենք շատ էինք հյուրեր ունենում դրսից, իրենց հետ էինք շատ ժամանակ անցկացնում, բայց որպես այդպեսին շատ ավելի հանգիստ էր, շատ ավելի ներդաշնակ, ավելի շատ էիր կարողանում փակվել ինքդ քեզ հետ, ավելի շատ էիր կարողանում ստեղծագործել, ավելի շատ քո մտքերի հետ մնալ, ավելի пассив էր եւ շատ տարբերվող այստեղի կյանքից։ Շատ լավ, ինչ ես քեզ հետ բերել Երևան Ջերմուկից, ինչ հուշեր, ինչ հիշողություններ։ Հանգստություն, բացառապես իմ ընտանիքի ավանդապաշտությունը, քանի որ մարզերում Երևանում էլ կա, բայց մարզերում շատ է լինում։ Ավելի խիստ է դրված։ Ավելի խիստ դաստիարակություն է լինում, ավելի պարփակված են լինում երեխաները ու դա եւ իր լավ եւ իր վատ կողմերն է ունենում, քանի որ մարդիկ մարզերից, գյուղերից քաղաք գալով ավելի ընդարձակ են լինում։ Ես փորձել եմ պահպանել այդ ամեն ինչը, ինչ որ ունեցել եմ ավանդապաշտությունները եւ այստեղ ասենց չփորձեմ հոսանքի ուղղությամբ գնամ եւ կորցնեմ իմ տեսակը ու մոռանամ իմ դաստիարակությունը, արմատները։ Այսինքն սկզբունքիդ դավաճան է սկզբունքները պահպանել։ Բնականաբար պատկերացնում եմ քեզ համար դժվար է եղել դպրոցից հետո, հա, 17-18 տարեկան հասակում տեղափոխվել Երևան, նոր միջավայր, նոր կյանք, կյանքի նոր էջ եւ որը լի է նաեւ թե մարտահրավերներով, թե դժվարություններով։ Ինչպես անցար այդ ճանապարհը։ Սկզբից շատ դժվար էր, շատ ընթացքում մարդիկ են հայտնվում մեր կյանքում, որոնք եւ մեզ օգնում են, եւ մեզ խանգարում են, բայց կարծում եմ յուրաքանչյուր ուժեղ մարդու հետևում դժվար անցյալ է։ Ես շատ ժամանակ անգամ ուրախանում եմ իմ դժվարություններից հիմա, որ հետ եմ նայում, որտեղ միայն այդ դժվարությունները, որ ինձ ավելի ամուր են դարձրել, ավելի հաստատված են դարձրել եւ ավելի հեշտ եմ մարդկանց ճանաչում, հեշտ եմ բաց թողնում։ Դժվարություններ ասելով արկա է եղել մարդկային, հա, ընկերական դավաճանությունը, թե ինչ որ այլ իրավիճակներ։ Որն է դժվարության այդ հաղթահարման պատճառը, որ այսպես հիշում ես եւ քեզ համար դժվարություն բառը եւ երևույթը ասոցացվում է տվյալ մարդու կամ տվյալ երևույթի հետ։
Որպես այդպիսին դավաճանություններ փորձում եմ չհիշեմ, եթե անգամ եղել են նրանք, ես ասենց միանգամից բաց եմ թողում, ներում, իսկ գործի բերումով կարա դժվարություններ լինի, ինչ որ մի բանի հասնելու ճանապարհին այդ ժամանակ քեզանից հրաժարվում են շատ հայազատ մարդիկ, որոնք ուղղակի քո երջանկությունը, քո բարձունքը չեն կարող կուլ տալ։ Այդ ժամանակ ես միայն հասկանում հստակ քո ընկերները ովքեր են, ովքեր կան քո կողքին, այդ ժամանակ ես ավելի ամրապնդվում, ավելի ուժեղ ես դառնում։ Յուրաքանչյուր մարդ իր կյանքում ունի թանկագին մեկը։ Քո կյանքում ով է այն թանկ եւ կարեւոր էակը։ Իմ ընտանիքը ու իմ եղբայրը, չնայած տարիքային սահմանափակում ունենք, որի հետևանքով շատ հարցերի շուրջ մենք համաձայնության չենք գալի, բայց ինքը իմ համար շատ հենասյուն է, առանց որի չեմ պատկերացնում, որ ես կարող եմ այտենց երկու ձեռքով ճախրել, ինքը ինչքան էլ ինչ որ հարցերի շուրջ ես համաձայնության չեմ գալի, հետո ինքը ճիշտ է դուրս գալիս, հասկանում եմ, որ ճիշտ է իրեն լսել, անգամ իմ ընտրությունը տարիներ առաջ կարար մարդկանց հետ կապված ուրիշ լիներ, իսկ իմ եղբայրը երբ որ ասում էր, բայց չի այս մարդու հետ շփվել եւ այլ, ես հակասում էի, հետո տարիների ընթացքում հասկացա, որ ինքը ճիշտ է ու այս պահին դաժե այդ մարդկանց կողմը անգամ չեմ նայի եւ շատ հարցերի շուրջ ինքը ճիշտ է դուրս գալիս։ Դե հետաքրքիր է, որ ժամանակին հասկացել ես եւ ներկայումս արդեն իր խոսքը ավելի առաջնահերթ կընտրես։ Այո, ես անգամ ինչ որ քայլ գցելուց ես մտքիս մեջ իր հետ խոսում եմ, մտածում եմ, այս քայլը գցելուց իրան դուր կգա թե ոչ, ինքը ինչ արձագանք կտա, ես իր հետ շատ եմ խոսում օրվա ընթացքում, ոչ թե զանգով, այլ ինքս իմ մեջ արդեն իր տեսակը իմանալով։ Անգամ ապագա ամուսին ունենալուց կարծում եմ իր օրինակը աչքիս առաջ կունենամ։ Խոսեցինք ամուսին ընտրելուց, հետաքրքիր է Լուսինեի ապագա ամուսինը ինչպիսի հատկանիշներով պետք է օժտված լինի կամ չլինի։ Ինձ համար տղամարդը առաջին հերթին պետք է լինի կայացած թե գործով, թե տեսակով, պետք է իր խոսքի տերը լինի, դա շատ կարևոր է, աղջկա պարագայում միգուցե միտեղ զիջվի, որ իր խոսքի տերը չլինի, բայց տղամարդու պարագայում ոչ, եւ իր կայացած լինելու հետ մեկտեղ պետք է լինի համեստ ու պատրիոտ, իսկ այդ պատրիոտ վիճակը ավելի շատ դրսի տղաների մեջ եմ տեսնում, քան Հայաստանի հայ տղաների ցավով եմ էլի ասում։ Ես ցանկանում եմ, որ քո սրտի ուզածը գա քեզ գտնի, Լուսինե ջան։ Շնորհակալություն։ Լուսինե, առհասարակ ստեղծագործող մարդիկ ունեն ինչ-որ ոգեշնչման աղբյուր, ինչ-որ մեկից կամ ինչ-որ մի երևույթից, հա, քո դեպքում ինչպես է դա։ Իմ դեպքում շատ ժամանակ տրամադրության հետ է կապված լինում եւ անգամ նկարելուց շատ ժամանակ չեմ զգում ոնց եմ նկարում, քանի որ ի վերուստ է լինում։ Անգամ ունեմ կրոնական նկարներ արած, որ հետո ես նայում եմ այդ նկարներին, ասում եմ՝ միթե սա ես եմ արել, ներգործությունը վերևի ուժը շատ եմ ես զգում։ Դե մուսան վերևից է գալիս։ Այո, մուսան ի վերուստ է։ Կյանքի ճանապարհները այնպես ստացվեցին, որ հիմնեցիր Palacio Gold բրենդը։ Այո։ Խոսենք բրենդի ստեղծման գաղափարի մասին եւ ներկայումս բրենդը ինչ փուլում է, ինչ աշխատանքներ են արվում եւ ինչու հենց Palacio Gold։ Սկզբից եղել է Palacio di Lusso, հետո կրճատելու համար ենք թողել միայն Palacio-ն, դա անվանումը իտալական է եւ ասոցացրել են իմ անվան հետ եւ ինքը իտալերենով նշանակում է շքեղություն, Palacio շքեղություն, di Lusso պալատ։ Palacio Gold բրենդը սկզբից եղել է Palacio Dress բրենդ, հիմնվել է հագուստի բրենդ, որը եղել է մինչև պանդեմիան եւ դրա հետ մեկտեղ հիմնել եմ նաեւ Palacio Gold բրենդը, իսկ Palacio Gold բրենդը իր շատ դժվարությունների եմ բախվել։ Ինքը սկզբից շատ հեշտ եմ տեսել, շատ սիրուն եմ այդ ամեն ինչը պատկերացրել, բայց իր շատ դժվար կողմեր ունի, քանի որ ոսկու հետ գործ ունենք, իսկ ոսկու շուկայում գտնվելը դա դժվարություն է, քանի որ այնտեղի մարդկանց հոգեբանությունն է այլ, մտածելակերպը պետք է այնտեղ լինելու համար բացառապես շատ խելացիություն, չեմ ասում շուստրիություն, որ չնեղացնեմ մարդկանց, ճարպկություն, ավելի ճկուն միտք պետք է ունենալ եւ անսահման ներդրումներ է պահանջում։ Ինքը շատ կազինոյի խաղի նման է, որ կարող ես պարտվել եւ հաղթել այդ ոլորտում։ Ես սկզբից հենց բոլոր իմ էսկիզած աշխատանքների վրա, իմ դետալների վրա
ոսկու թողնում էի հենց պալացո անվանումը, իսկ այնուհետև հասկացա, որ այդպես դժվար է վաճառքը, քանի որ դեռևս իմ բրենդը մեծ ճանաչում չունի, իսկ ճանաչման համար երկար տարիներ է պահանջվում։ Ներդրումներ են պահանջում, սկսեցի շուկայական աշխատանքներ կատարել հերթական եւ մարդիկ շատ ուզում են լյուքս կոպիներ, Tiffany լյուքս կոպի, Cartier լյուքս կոպի, որը իմ համար մի քիչ ընդունելի չի։ Ես չեմ սիրում, որ մարդիկ կամ պետքա բրենդը իրեն կրես կամ չկրես, բայց ցավով եմ ասում, շատ մարդիկ հենց լյուքս կոպիներ են կրում ու ցանկանում են, որ դուք սարքես լյուքս կոպի։ Այսինքն ինչ որ լյուքս բրենդի կրող ճակերտավոր ուրիշի աչքում թվացող։ Այո։ Շատ լավ, Palazzo Gold-ից հետո նաև հիմնեցիր Lucy Art Fashion ընկերությունը, եթե չեմ սխալվում, դու եւ քո ընկերուհին։ Այո։ Խոսենք այս բրենդի պատմության մասին։ Luciana Art Fashion-ը ընկերուս հետ ենք հիմնել, ինչպես ասացիր Սարիկ ջան, ինքը պատահական է եղել, այսպես ասած, քանի որ ես այդ dress brand-ը արդեն իսկ ունեցել եմ, իսկ ընկերուհիս փոքրիկ ատելյե ունեցել, մենք փորձեցինք ավելի մեծ բան անել, մասշտաբային եւ ավելի գրագետ մոտեցում ցույց տալ այդ ոլորտին, քանի որ թե ես, թե ընկերուհիս ունեինք այդ բազան, կրթությունը, որը մեզ թույլ էր տալիս, որ այդ ոլորտում կարողանանք ինչ-որ մի բան ստեղծել։ Ինչու հենց Luciana Art Fashion։ Ես այդքան էլ կողմ չեմ եղել Luciana Art Fashion-ի անվանումը, քանի որ չեմ ուզեցի ասոցացվի իմ անվան հետ, բայց այդպես է ստացվել, Lucy իմ անունով է, իսկ Աննա ընկերուհուս, իսկ Luciana հենց որպես այդպեսին դա իմ կնունքի անունն է, որ կնունքին անվանակոչություն են անում, քանի որ իմ այս խանութ սրահը բացել է բրենդը ամեն ինչ ոնց որ իվերուս դիներ, դες քննարկման հետևանքով իմ ընկերուհիները կնքամայրս որոշեցին, որ հենց Luciana-ն է կոչվում։ Դե կարծում եմ դա մեծ հաջողություններ կբերի, եթե ինչ որ անվանակոչության հետ է կապված։ Այո, իր բայց ճյուղերը արդեն ցույց է տալիս։ Այսօր շատ են, չէ, հագուստի հետ կապված բյուտիկները, հեղինակային, հա, խանութները, որոնք որ հայկական տարերով կամ հայկական արտադրանքն են խրախուսում եւ ներկայացնում։ Օրինակ Lucy Art Fashion-ը ինչով է տարբերում եւ գնորդը ինչու պետք է ընտրի հենց ձեզ։ Մենք անհատական աշխատանքներ ենք շատ կատարում, այդ պատճառով մեր ձեռագիրը արդեն իսկ տարբերվող է։ Դի համար արդեն իսկ իրեն սիրողներ էլ կան, այսպես ասած, մեր շատ հաճախորդները դրսից են, հիմնականում Ամերիկայից եւ շատ դիզայներների հետ ենք անգամ աշխատում, կայացած դիզայներների, որտեղ արդեն իսկ հավանել են մեր ձեռագիրը։ Իսկ տղամարդկանց հագուստներ չի նախատեսվում ապագայում։ Ապագայում նախատեսվում է, ես նաեւ ունեմ ֆրանչիզ վերցրած դրամ բրենդի, որը արդեն իսկ շատ մարդկանց հետ ծանոթ, թույլ եմ տվել, որ Հայաստանում ներկայացուցիչը ես լինեմ, դեռևս կհասցնեմ այդ ամեն ինչի մասին պատմել, իսկ դրամ բրենդում ավելի շատ շեշտադրված է թիչերտները, տղամարդկանց հագուստները։ Շատ լավ, սպասում ենք։ Ինչպես քո խոսքում նշեցիր, գնորդները հիմնականում դրսից են, Միացյալ Նահանգներից եւ այլն։ Հետաքրքիր է հագուստի հումքը, հա, այդ կտորները եւ այլն։ Հումքը որտեղից է գալիս եւ ինչքանով է գնային առումով հարմար գնորդին։ Գնային առումով շատ մաչելի չի կարող լինել, քանի որ Հայաստանում ինքնին թանկ է ստացվում, քանի որ չկա տեքստիլ արտադրություն, այսինքն շատ քիչ է տեքստիլ արտադրություն եւ մեծամասամբ ցավով եմ ասում, որտեվ ես չեմ սիրում, որ ներմուծումը լինում է Թուրքիայից, բայց Թուրքիայից է տեքստիլ ներմուծումը հիմնականում կամ Չինաստանից։ Շատ լավ, իսկ եթե համեմատական անցկացնենք, Չինաստանից է ավելի շատ, թե Թուրքիայից։ Թուրքիայից, քանի որ որակապես Թուրքիայի բազան ավելի լավն է։ Լավն է։ Իսկ կան այնպիսի հաճախորդներ, որ սկզբունքորեն իրենց համար թուրքական կտորը, այսինքն դատավճիռ է, որ չի գնելու։ Մենք այդպիսի հաճախորդի չենք հանդիպել ու այդ առումով մի քիչ կապրիզանել հնարավոր չի։ Ուղղակի իրենք էլ են հասկանում, եթե այդ ոլորտի մեջ են, թե հումքը որտեղից կարող է գալ եւ ինչպես կարող է ստեղծել այդ հագուստը։ Առաջիկայում ինչ որ նոր ցուցահանդեսներ կամ մրցույթներ Lucy Art Fashion-ի հետ կապված կան։ Առաջարկներ բավականին եղել են,
բայց դեռևս զբաղվածության պատճառով չենք շեշտադրվել, որ կունենանք այդպիսի ցուցահանդեսներ։ Ես մրցակցություն չեմ սիրում եւ մաքսիմալնի, եթե ունենամ ցուցահանդես, անհատական է լինելու եւ ավելի մեծ մասշտաբի, բայց կարծում եմ մոտակա ժամանակներում չի լինի։ Պետք է հասնենք այդ սանդղակին։ Լուսինե, շատերը նաեւ քեզ ճանաչում են որպես ռեստորանային, ոլորտից հայտնի ներկայացուցիչ, այսպես ասեմ, որովհետեւ քաղաքում ինչ ժամանակակից ռեստորան կամ վայր է բացվում, անպայման դու այնտեղ ներկա ես որպես աշխատակազմի մի մաս։ Խոսենք այս մասին, ինչպես կյանքի ճանապարհները քեզ տարան դեպի ռեստորանային կյանք եւ խոսենք նաեւ Հայաստանում ռեստորանային բիզնեսների առաջընթացի մասին։ Ինչքանով է փոխվել քո աչքերում այն։ Առաջի հարցիդ պատասխանեմ, Սարիկ ջան, սկզբից զուտ աշխատանքի կարիք ունեի, ֆինանսից դրդված ընտրեցի հենց ռեստորանի ոլորտը, քանի որ այնտեղ համեմատաբար ավելի բարձր է վարձատրությունները, քան որ խանութում, չնայած որ իմ ընտանիքը շատ դեմ է եղել, ամենասկզբից ցավոք չի էլ իմացել, հետո շատ դեմ է եղել, քանի որ իրենք շատ ավանդապաշտ են։ Այնուհետև ընտելացել եմ այնտեղ եւ շատ սիրում եմ այդ ոլորտը, անգամ եթե շատ կայացած լինեմ, ես կարող եմ եւ էլի այդ ոլորտը ընտրեմ, քանի որ այդ ոլորտը իմ համար շատ դռներ է բացել, շատ մարդկանց է բացահայտել, ես մարդկանց այնտեղ աշխատելով ավելի հեշտ եմ ճանաչում, արդեն գիտեմ դիմացինը ով է ստում, ով է անկեղծ, ինչպիսի տեսակ է, մարդկանց տեսակներն եմ կարողացել տարբերակել, որը իմ համար շատ կարեւոր է։ Օրինակ հետաքրքիր է, ինչպես ես կարողացել բարձել ով է ստում եւ ով է ճշմարտախոս։ Դա արդեն շատ շփման, քանի որ ես ընտրել եմ մենեջեր հոստես պոզիցիան, որը անկախ իրականքից շատ է շփվում հյուրերի հետ, այդ շփման միջոցով է սպառվում։ Իսկ քո աչքերով ինչքան է փոխվել ռեստորանային կյանքը։ Կարծում եմ մեզ մոտ բավականին զարգացած է ռեստորանային կյանքը, լավ աճ ունի, չնայած յուրաքանչյուր ռեստորան ունի իր սահմանը աշխատելու, այսինքն ռեստորանային աշխատանքը լավ ռեստորանը 3 տարվա կյանք ունի, այսպես ասած, երբ որ հասնում է պիկի, պետքա ռեսթայլինգ արվի, շատ մարդիկ չիմանալով հին տերերից գնում են ռեստորանը, առանց ռեսթայլինգ անելով եւ ասում են չաշխատեց ռեստորանը, բայց կարևոր է ռեսթայլինգ անելը կամ նոր ռեստորան հիմնելը, քանի որ հասնում ենք մի հատ պիկի, մի հատ բարձունքի ու արդեն Այսինքն դու պետք է բարձունքի պահին գնես տվյալ ռեստորանը եւ այսպես ասած ռեբրենդինգի կամ կոնցեպտի փոփոխության միջոցով նոր շնչհաղորդես ռեստորան այցելողներին։ Կարծում եմ իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ ի սկզբանե հիմնես ռեստորանը, դու հասցնես այդ պիկին, իսկ ռեստորանը եթե գնես, դու մի հիմնվիր իր հին անունի, որ այս անունն ունի, այսքան հայտնի է, այստեղ է եւ այլ, պարտադիր պետք է ռեբրենդինգ արվի։ Նոր շունչ տա, որ կարողանա լավ ձևով մատուցել։ Լուսինե, շատ աղջիկներ, ովքեր որ աշխատում են ռեստորանային կյանքում, իրենց մոտ չգիտես ինչու անձնական կյանքի հետ կապված դժվարությունը ավելի շատ է։ Քո դեպքում եւս այդպես է։ Այո, իմ անձնական կյանքը կարելի ասել շատ է տուժել այդ հարթակում աշխատելուց, նաև աշկս տեսածից է շատ վախեցել, ինձ հետ կապված է շատ դժվար ստացվել, թե ուրիշ կերպ են ընկալում քեզ, որ դու ռեստորանում ես աշխատում, մինչև ճանաչելը, եւ թե քննադատությունները, քննարկումները քո անձի հետ կապված լինում, այնպիսի բաներ կարող ես դու լսել, որ իրականությանը չհամապատասխանի, իսկ հետագա իմ ամուսնանալու հետ կապված իմ աչքը շատ է վախեցած, քանի որ ես տեսնում եմ, որ մեր հայ տղամարդիկ, ցավով եմ ասում, կարծես մուսուլմաններ լինեն, ընդունել են իրենց համար բազմակնությունը եւ հարեմ են ստեղծել, որ ռեստորանում դու տարբեր ժամերի իրենց տարբեր կանանց հետ կարող ես տեսնել, եւ իրենց կանանց հետ, եւ ուրիշ կանանց հետ, շատ ցավալի է այդ փաստը եւ շատ ժամանակ է կարող են իրենք ուրանալ իրենց ընտանիքները, որովհետեւ աղջիկը հասնելու համար ասեմ, որ իրենք չունեն ընտանիք եւ իրենց համար մեկ լինի այդ աղջիկա սկզբունքները շատ բաներ։ Դե կարծում եմ ամեն ինչ արժևում է եւ վստահաբար դու եւս քո սրտով կդասավորես քո անձնական կյանքը։ Այո, իհարկե, ես ճակատագրին հավատում եմ, որ իմ ճակատագիրը կարծում եմ այդպեսին չի լինի եւ կհասնեմ իրեն։ Ես սրտե ցանկանում եմ։
Վերջի շրջանում որպես բրենդների հիմնադիր on-line հարթակում շատ այդպես ակտիվություն չես ցուցաբերում։ Խոսենք քո пассив լինելուն, ինչով է դա պայմանավորված։ Առաջի հերթին մեր զբաղվածությունը շատ է, այսինքն մենք որպես նորաբաց ատելյե շատ ենք ունենում պատվերներ եւ դեռ գովազդի կարիք այդքան չի զգացվում, որ այդպես անենք, բայց հետո ես բլոգերությունը այնքան էլ չեմ սիրում։ Իսկ ինչպես է վերաբերվում մեր օրյա բլոգերներին, որ տարբեր թեմատիկաներով ոնց որ կիսվում են իրենց առօրյան են ցույց տալիս։ Բլոգերներ կա, որ իմաստալից է, իրենց նայել է հետաքրքրություն է առաջացնում, բլոգերներ կա, որ իրոք ասելիք չունեն, ուղղակի բախտի բերմամբ ոնց շատ դիտումներ են ունեցել կամ իրենց հիմարություններն են կատարած շատ դիտումներ ունեցել, հետեւաբար իրենք ոնց հայտնի դեմք են դարձել ու շատ ցավով եմ ասում, երբ որ շփվում ես իրենց հետ, տեսնում ես, որ ոնց է աստղայինը իրենց տարել, որ դաժե շատ կայացած արտիստների իրենց այդպես աստղայինը չի տարել, ինչպես շատ բլոգերների, որ իրականում իրենցից ոչինչ չեն ներկայացնում ու կարծում եմ, որ ինչին կա սկիզբ, դրան կա ավարտ, այսինքն եթե մի օր ստեղծվել է ասենց on-line հարթակը, մի օր էլ կարող է եւ վերանա եւ պետք չէ էլի այդպես շատ մեծ նշանակություն տալ։ Մեծ նշանակություն տալ հենց on-line հարթակին այս դեպքում։ Շատ լավ, Լուսինե, շնորհակալ եմ, որ այսօր այստեղ էիր եւ հաղորդման վերջում ես ունեմ 6 հետաքրքիր բլից հարցեր, անցնենք բլից հարցերին։ Սիրով։ Հարց առաջին, որը կլինի այն միակ խորհուրդը, որ ինքդ քեզ կտաս։ Մաքսիմում անկեղծ լինել առաջին հերթին ինձ հետ եւ դիմացինիս հետ։ Շատ լավ, բնության որ երևույթին ես նմանեցնում քեզ եւ ինչու։ Ծովին, որ մեկ ալեկոծ է լինում, մեկ հանդարտ։ Շատ լավ, իսկ ավելի շատ ալեկոծված է լինում, թե հանդարտ է լինում։ Քո ծովը։ Ավելի շատ հանդարտ, քանի որ կարողանում եմ ինքսինց ներդաշնակ պահել։ Շատ լավ, պատմական որ հերոսի փոխարեն ցանկանայիր լինել եւ ինչու։ Ես շատ եթերային եմ որևէ պատմական հերոսի համար լինելու համար, բայց կարծում եմ իմ համար շատ ստիմուլ է Գարեգին Նժդեհը եւ կարծում եմ, որ ներկայիս ժամանակներում Նժդեհի պակաս շատ ունենք։ Շատ ունենք, իհարկե։ Առանցքում կամ ինչի՞ չես պատկերացնի քո կյանքը։ Առանց ընտանիքիս, առանց մայրիկիս ու մայրիկիս զանգի ապրեցնում է ինձ ուղղակի իր ամեն մի զանգը ինձ։ Թող այդ զանգը երբեք չպակասի։ Եթե քո կյանքը վերածենք գրքի, այն ինչպիսի վերնագիր կունենա։ 2 աշխարհ, մեկ մոլորակում։ Որոնք են այդ 2 աշխարհները։ Իրարից շատ տարբեր աշխարհներ, աշխարհ, որտեղ ես ապրել եմ, դա իմ շրջապատն է եւ ընտանիքը։ Լավ, եւ վերջում Լուսինեն ունի չասված խոսքեր։ Ես փորձում եմ ամեն խոսքեր ասել։ Կարծում եմ իմ չասված խոսքերը այն կլինի, որ մարդ պետք է լինի աստվածավախ, աստվածապաշտ։ Դա իմ համար շատ կարևոր է։ Իսկ ինքդ քեզ ունես չասված խոսքեր։ Կարծում եմ չէ։ Շատ կարևոր է, որ ինքդ քեզ հետ այդ բարիերը անցել ես եւ չունես որևէ գաղտնիքներ կամ չասված խոսքեր։ Շնորհակալ եմ, որ այսօր այստեղ էիր։ Քեզ ցանկանում եմ թե անձնական, թե գործնական կյանքում մեծ հաջողություններ։ Շնորհակալ եմ ես եւս։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա իմ հյուրը Lucy Anna Art Fashion-ի հիմնադիր, Palazzo Gold բրենդի հիմնադիր, NFT արտիստ Լուսինե Հովհաննիսյանն էր։ Շնորհակալություն, մինչ հանդիպում։